tenin tiro. Gam nün küreren taknerin yegan ilikyo meç gam da per degere. Havakvetsan kvoro edev asi mer badmutyunne. Cer badmutyunne, im badmutyunne, memek badmutyunne. Pavarare vor mek badgerin aink, vor menk voch mi anskatsvink, al naev letsvink nor shunchov sharnagelu mer gortset. Arit milionanak sharnagelu naev astuzon ergayutyan meç lan, ais surp vayri meç. Anor chantsats sagan ev Գարձեմ մի ճուզեմ որ ծափարենք բայց ես ունի ուզեմ քարտալ աստուծո որ մեր ժողովրդի մեջ Միսակ Քելեշյանի նման գամավորներ կան որոնք ասի չեն ներ որ վեսի իրենց օրանցն են Աբրուստը շահին կամ դարբերփանը լա հապա ինքնագոչ գամավոր աշխատանքով առաջ գդային մեր ասկային թադը ճանաչումը անոր կորձա Աստո Փարքուդամ նաև այս դբրոցի պատասխանատուներուն որոնք լայն սրդով իր հետ կորձակցեցան մեր հետ այսօր կկորձակցին գիտեք կընդմիջենք իրենց կյանքը բայց անոնց լայն սիրտը քրիստոնեական հոգին նաև իրենց բացակայության իրենց հողին վրա մենք գնահատենք այսօր որովհետև մեր խորհուրդները միայն այս աշխարհի խորհուրդները չլան որովհետև մենք այսօր ողջ չենք չենք աբրիր մեր շնորհքով Հապա մենք այսօր քոյա դվենք Աստծո շնորհքով։ Ուրեմն նախ ես պիտի գտամ Աստվաշնչեն Բոսարակյալի թուղթերեն Ռոմեացիս թուղթերեն հատվածը, որ այսօրվան մեր ժողովրդի և անցյալի մասին նաև իր ասելիք ունի։ 8-րդ գլուխի մեջ են, դսե ուրեմն ով պիտի զատե մեզ Քրիստոսի սերեն։ Դարաբանքը, նեղությունը, հալածանքը, Սովը, մերգությունը, կամ վտանքը, կամ սուրը, ինչպես գրված է ամեն օր քեզի համար գսպանդվինք, մորթվելու ոչխարի պես գսեպվինք։ Հապա այս բոլոր բաներու մեջ ալ ավելի հաղթող գլանք անով, որ մեզ սիրեց։ Վասնզի ես հաստատ գիտեմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներգապաները, ոչ կալուպաները, ոչ բարձրությունը, ոչ խորունգությունը եւ ոչ ուրիշ արարած գրնա մեզ զադել Աստուծո սերեն, որ Քրիստոս Հիսուս մեր դերոճմով է։ Աստծո խոսքն է ասիգա, որ այսօր նաեւ ոս այս վայրի մեջ մեզի կհասնի։ Եվ ես շարնագեմ ասելով, այսօր մենք այցելեցինք մեր անցյալեն շատ փոքր մեկ մասը։ Շատ չնչին մեկ մասը ժողովրդիմը, հզոր ժողովրդիմը դարաբանքին, դարիներու ընթացքին։ Շատ չնչին մասմն է, ինչպես որ ձովում մեջ գաթիլմը կործ չտեսներ, այսօր մենք կտեսնենք մեր ժողովրդի դարաբանքի մեկ գաթիլը։ Անցյալը անցյալ է գսենք, բայց մենք գայցելենք մեր անցյալը, որովհետև ասելիք ունի մեր անցյալը մեզի այսօր։ Այսօր ես նաև ձեզի գուզեմ սել սիրելիներ, որ մեր իսկական նյութը նաև լալու է ավական։ Ես ուրախ եմ, որ այսօր 10-15 վադաններ, փոքրիկներ, մանուկներ կան մեր մեջ։ Կլոր դարիքները կարևոր են, բայց այսօր կարևոր է մեր ավական։ Օր գար այս օրերը հոս, երբ չարտը գարմիր էր։ Ես իմ մանկությանս օրերուն
Գիշեմ երբ գսվեր թե չարտը ջերմագե։ Այսինքն մարդիկ ինքնությունը բահելու այդ ճանկի մեջ կլան։ Այսօր ես պիտի եսեմ, որ գրնալ լավելի վտանգավոր վիճակի գենթարգվինք, երբ չարտը անկույն կլա։ Այսինքն մարդ չի գիտեր, որ ինք մասնագից կլա նաև իր չարտին։ Մեր ժողովուրդը եթե լա ձույլ, եթե լա թույլ, եթե լա օդարասեր այնպիսի գերբով մը, որ իր ազգը, իր ժողովուրդը, իր լեզուն, իր հավատքը երկրորդական սև է, եթե մեր ժողովուրդը լա հատվածաբաշտ միայն ինք իրենը, իր մարդիկը փնտրե և իր շահը միայն փնտրե, և այլ գերբերով մեր չարտը անկույն է, հայտնի չէ թե ինչ է չարտը, ուրեմն մեր պայքարը հավատքի, մեր ինքնության բահբանության, ճանասիրության աշխատանք է։ Այսօր մեր ներկայությունը հոս նաև այդպիսի նյութ մը գբերե մեր առջև։ Աստծո պարգ ուզենք տալ այսօր, որ մենք վերաբերեցանք, մենք հարուցյալ ժողովուրդ դարձանք, դեր Հիսուս Քրիստոսի հարության ընդմեջ են, և անոր համար այսօր մենք ոչ միայն գմնանք, եկած ենք որպես բադահականություն, այլև հավատքով մենք ուզենք շարունակել մեր գործը։ Սիրելի եղբայրներ, հայրենակիցներ, քույրեր, ուզեմ ես քաջալերական խոս կսել, այսօր մեզ հոս հավակո այս միտքը, այս աշխատանքը, ձեր սերը, ձեր հետաքրքրությունը ցույց կտա, որ մեր ժողովուրդը պիտի շարունակե գոյատևել, դակավին շատ ընդերիք ունինք։ Ես ուզեմ ասպարեզ գարտալ ձեզի բոլորին։ Միսակին դիտած նգարը, հրաց պախտադականը, հետազոտությունը, մտածողությունը և այլնը օրինակ մը արեք, ամեն մեկս իր ընելիքը ունի իր վայրի մեջ, իր գերբով։ Սակայն, չմոռնանք ամեն բանի մեջ որպես ժողովուրդ մեր միշտ փառքը, շնորհակալությունը Աստծո վերադարձնել։ Անկույն չարտը նաև այն է, որ հայ ժողովուրդը իր քրիստոնեական արմատներեն անոր զինք ողջ բահեց մինչև այսօր անիգամորնա։ Թո Աստված դա ողորմի մեզի, որ մենք գոյատևենք հավատքով, նոր շունչով լեցվինք։ Ես նաև պիտի ուզեմ, որ շարունակենք այս սուրբ պահը։ Թուք ձեր անձնական, անհատական օդ գրեք, ձեզի ծաղիկներ բերածեինք, քիչ է ով որ չզետեղեց, թող բերե հոս կաչկարի առջև, թող հոն տնե և իր աղոտքը շարունակե։ Ես պիտի խնդրեմ մեր եղբորմեն, մենք Հայգազյանի մեջ նաև ունինք իրակահայ առաքելական եկեղեցի են, Սարգավակմը, Աստծո մեկ ծառան եկեղեցվո մեջ, Սևանեն պիտի խնդրեմ, որ մեր խորհուրդները աղոտքով նաև բարձրացնեք եպի Աստված և դեր որմյան երկ է, որ մի հետ աղոտքով և հայրմերով այս բաժինը պիտի փակենք։ Բերելի, բերելի, Սևան, բերելի։ Oh.
vormia mezi, vorme der mezi, mer jovurt ortne ev vahbane, kusurt nergayutyanat mech vahe. Okne vor menk vorpes jovurt, misht hishenk kez amen or park tank mer nergayin hamar. Okne vor menk vstahin kezi, vor tun mez pidi arachnortes. Tebi abaka, tebi baytsar abaka, Hayastanov, Spirkov, Artsakhov. Mez pidi ortnes, yerp havadarin mnank kezi. Okne vor menk vorpes jovurt, misht tsarayin kezi ev iraru. Garenank lavadesutyamp, paroyaganov, havatkov ev tsarayutyamp abril. Այս սուրբ վայրի մեջ կխնդրենք, որ տուն մեզ նաև սուրբ դարձնես, մեր խոսքովը, մեր մտածմունքովը, մեր գործերովը, եւ քու սրբութեն այդ բաժինը բերես, հատկապես այս դերունական օրվա մեջ, մեզ հիշես քու որմությանդ մեջ։ Ով Տեր Աստված այս հավաքված խմբակը, ժողովուրդը, մեր ժողովուրդը ամբողջ, լիբանանը, այս հաստատությունը տուն բահբանե քու սիրույթ մեջ պահե, եւ առադավես օրտնե, եւ առաջնորդե մեր քայլերը Հիսուսի անունով. Ամեն։